Բարո եկեք, շատ տարեկոր մի միջոցառման ծառայություն բառը ծուցելու ծուցահանդեսի կարևոր առողջության եւ ես կխնդրեի որ երկու րոպե լրացուն դիջեն ամենը որովհետեւ այսօր մի քանի իմաստով շատ խորհրդանշական օր է առաջինը ասեմ սիրելի հավատացյալ հայեր սիրելի ամբողջ քրիստոնյա հայության համար եւ ամբողջ հասարակ քրիստոնյայի ժողովրդի համար ես ասեմ որ այսօր ամենատխուր օրն է այսօր Հիսուս Քրիստոսի մահվանը բայց մենք ուրախ ենք ինչի որտեղ գիտեք որ երկու օր հետո Հիսուս Քրիստոսը պիտի հառություն առնի եւ մենք միասին ձեզ հետ միասին պիտի տոնենք Սուրբ Զավիթը ուրեմն մենք ուրախ ենք որ Քրիստոսը եկավ զոհվեց հանրապետության այսօր խաչվեց եւ մահացավ բայց պիտի հառություն առնի սա է որվա խորհուրդը եւ որվա մեծությունը մենք գիտենք որ այս տարի չգիտեմ ինչ պատահականությամբ Քրիստոսի Սուրբ հառությունը համընկնում է նաև մեծ երևի զոհերի հիշատակի օրվան։ Եվ տխուր օր է դա է, բայց եկեք խոստովանենք, որ սա է ուրախ օր է, ինչպես Քրիստոսը հառություն առավ, այնպես էլ մեր ժողովուրդը հառություն առավ այդ օրը, եւ իր մահով, իր բկայությամբ, իր բկայաբանությամբ հաստատեց իր հազարամյա գոյության եւ հետագա հազարամյա գոյության իրավունքը։ Այնպես որ մենք այսօր եկեք ուրախ լինենք եւ այս տոների խորհրդի մեջ մենք այսօր նշենք մի կարևոր հանգամանք։ Ահա այսօր մենք բացում ենք մի փոքրիկ ցուցահանդես, փոքրիկ իր ծավալով, բայց բազմաբովանդակ իր բովանդակությամբ, Հոսկը Արթուր Հոշականցու այս գեղեցիկ նկարների, այս գեղեցիկ ցուցահանդեսի մասին է, որի համար ես կուզեի նախ եւ առաջ բոլորս միասին ծափահարենք ահա մեր այս շնորհալի նկարը։ Պատահականությունը երևի չկա։ Նոր Արթուրի հետ խոսում էինք, ասում էինք, այս ցուցահանդեսը ճիշտ ժամանակին եղավ, այսինքն երևի նախաշեմին, այսինքն Սուրբ Զավիթի նախաշեմին, այսինքն այս Սուրբ Թանգարանի, որտեղ պահվում են մեր ծառայությունները, մատերի ներքով, եւ ահա այսպիսի բովանդակություն։ Այնպես որ պատահական ոչինչ չկա, եւ մենք այսօր շատ խորհրդավոր ցուցահանդես ենք բացում, որի ներկաներն են դուք, գիտեմ, ծառայությունից կամ ծառայության կարևորությունը, պետական իշխանական մարմիններից կամ դիտարձային համակարգությունը, կարևորը դուք եք սիրելի մենք, որ այսօր եկել եք, նայելու ահա այս գեղեցիկ նկարները, որոնց հետ կապված ես ուզում եմ երկու բան ասել ընդհանրապես, հետո խոսքը հանձնել ավելի մասնագետի։ Ուրեմն, Արթուր Հոշականցի, ինչպես ցույց է տալիս մականունը, Հոշականցի է, այսինքն ծնվել է այն Սուրբ գյուղում, որտեղ ունի ոչ պատահական պատահականության, ամբողջված է մեծ մեծրո պաշտոցի Արդյունը։ Եվ այդ Արդյունը իր հզոր էներգետիկայով այդ գյուղին եւ ամբողջ Հայաստանին տվել է մի հրաշալի, իսկապես էներգիա, որի սմբողներից մեկը նաև մեր սիրելի Արթուրը։ Եվ դա հավաստում է այն հանգամանքը, որ նա լինելով հոշականցի, հայաստանցի, այսօր էլ ապրելով Անգլիայում, նա պահպանում է իր հայությունը, իր հայեցյունությունը, հայ արվեստագետի իր հայտնի նկարագիրը եւ Անգլիայի նման բարձր եվրոպական խիստ երկրում հասել է մեծ հաջողություն, որի համար ես իմ եղբորը, իմ արվեստագետին, իմ սիրելի բարեկամին շնորհավորում եմ, դա հերթերը նշում են, պաշտոնական մամուլում նշվում է, դե չէ, դա կարևոր չէ, այսօր ինքը իր ստեղծագործությամբ նվաճել է նաև Եվրոպան։ Հիմա ինքը շնորհալի նկարիչ է, նահանգավոր է, հանճարել է, թե ինչ, այս բոլոր բառերը այնքան են չարչրված, որ ես չեմ ուզում իրեն ոչ շնորհալի համարել, ոչ նահանգավոր, ոչ էլ առավել ևս հանճարել։ Ինձ համար, քանի որ ես կերպարվեստի ընդհանրապես
սիրահար եմ եւ հանդիսական եմ, ես հարցնել եմ դերակուեի բոլորի եւ դիտոյի սալոնները եւ նրանց արվեստաբանական սպեցիալիստները, բայց ինձ կերպարվեստագետ կոչելու իրավունք չեմ վերապահում։ Ինձ համար Արթուր Օշականցի հայ նկարիչ է եւ լավ նկարիչ։ Այո, շատ քիչ կնի ասել, որ սա Պարուս Սևակի դիմանկարն է, ոչ, այստեղ կա եւ Պարուս Սևակ եւ հրատված հոգիներ, ինչպես որ ինքն է վերագրել այսօր ծառայությանը, եւ ամբողջ ժողովուրդ կա այստեղ, եւ կոմիտաս կա, եւ մեր դրպարտությունը կա, եւ մեր հաղթանակը կա, եւ մեր բերեկները կան, եւ ամեն ինչը կա այս նկատի համար արդյունքը, եւ առասարակ քո գոյության համար, քո ստեղծագործության համար ես հայտնում եմ իմ շնորհակալությունը, իմ երախտագիտությունը, եւ մաղթում եմ քեզ Անգլիայի երկնքի տակ կլինես մռայլ եւ շուշապար, եւ լուսավոր հայոց երկնքի տակ կլինես արևոտ, դու ստեղծագործես ու մնաս որպես հայ նկարիչ, եւ մեր նկարչական արվեստը, մեր արվեստը առհասարակ բանձրացնես ու բացացնես համաերկրական համակարգ, այս գեղեցիկ նկարչին ես միանգամայն եմ իմ շնորհակալություն։ Արվեստագետ եմ, գալիս եմ իմ մյուս լավագույն ընկերոջ խոսքը, Մարտին Միքայելյանին, կարծում եմ ճանաչում եք իրեն։ Մարտին Միքայելյանը դիջեր ճանաչում Արթուր Օշականցին շատ խորն է եւ շատ լավ, բայց այդպես չի ճանաչում, ոչինչ։ Դե Արթուր, ես չեմ կարծում, թե դու չգնահատվածի կոմպլեքսում ես, որովհետեւ ում են գնահատում, ով է գնահատում, Մովսես Խորենացին է գնահատում, Միքայել Նատվարդյանն է գնահատում, ոչ, ոչ չի գնահատում, այդպես ասում, այդպես արվեստագետը չի գնահատում, թե Կոստանդարյանն է գնահատում, եվ ձեզ ասեմ, համենայն դեպս միշտ այդ հողի ընդերքում հայոց եւ Երևան քաղաքում քանի ֆակտորի բարձրահարկեր կարծում մի խետ մնում է տակը եւ այդ է պատճառը դրա շնորհիվ Արթուր Օշականցին կա հայկական բանագիտարան, դա շատ գովելի երևույթ է, եւ այնքան մարդիկ, որոնք պակաս Արթուր Օշականցի չեքան այդ հանրագիտարանը, օրինակ Լևոն Ներսիսյանը, օրինակ Վադիմ Մելիքսեյանը, օրինակ Արտեմ Օսկանյանը, ումից եք պակաս եք պակաս, բայց կարևորը այն է, որ այսօր գրականության եւ արվեստի թանգարանը թույլ տվեք, այսպես ասեմ, ներս է թողել այսպիսի նկարչի, որովհետեւ շատ սիրելով հայ գրողներին, ավելի ճիշտ հայ գրականությունը, ես գիտեմ, որ այդպես շատ մոտիկ չեն։